Ես Միքայել Հաջյանն եմ, Արցախի Հանրապետության քաղաքացի։ Պարոն Հաջյան, մի քիչ առաջ գնացեք։ Դիմում եմ որպես քաղաքացի, դիմում եմ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Նորին Գերազանցություն Էմանուել Մակրոնին եւ հայ ժողովրդի դարավոր բարեկամ ֆրանսիական ժողովրդին, այն ողբերգությունը, որ ապրել է Արցախի ժողովուրդը, Արցախի հայությունը մեկ տարի առաջ 2023 թվականի սեպտեմբերին, տեղի ունեցել միջազգային հանրության աչքի առաջ, նաև Ֆրանսիայի Հանրապետության իշխանությունների աչքի առաջ։ Մենք իհարկե շնորհակալ ենք Ֆրանսիայի իշխանություններին, կառավարությանը, խորհրդարանին, այն հայանպաստ և արցախանպաստ հայտարարությունների և բանաձևերի համար, որոնք արձանագրվել են վերջին մեկ տարում մանավանդ։ Ընդունելով հանդերձ այդ սրտահաճով փաստաթղթերը, մենք այնուամենայնիվ դժգոհ ենք, որ Ֆրանսիայի կառավարությունը փաստորեն խոսքի չի անցնում գործի, գործուն միջոցներ չի կիրառում որպես գերտերություն, որպես Մակյան Վտանգության Խորհրդի անդամ պետություն, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր, գործուն միջոցներ չի ձեռնարկում Ադրբեջանին սաստելու, Ադրբեջանին զսպելու, Ադրբեջանի ցեղասպան քայլերը դատապարտելու և պատժելու ուղղությամբ։ Ես ուզում եմ, որպեսզի պարոն Մակրոնը և ֆրանսիական կառավարությունը, ֆրանսիական իշխանությունները, բնականաբար ֆրանսիական ժողովուրդը մեզ հասկանում է, բայց կցանկանայի, որպեսզի ֆրանսիական իշխանությունները տեսնեն, զգան, իրենց սրտի մոտ ընդունեն այն ողբերգական իրավիճակը, որ տիրում է արցախահայության շրջանում, և մանավանդ այն մեզ համար պաստորեն ամոթալի իրավիճակի համար, երբ մեր բազմաթիվ տասնյակ պաստորեն հայրենակիցներ պատանդարված են Ադրբեջանում, իսկ Արցախի Հանրապետության նախկին և ներկա ղեկավարության մի որոշակի անձնակազմ պաստորեն ճաղերի հետևում է հայտնվել Ադրբեջանում, լինելով պատանդարված անցյալ տարվա սեպտեմբերին։ Պատերազմներ ժողովրդների միջև, պետությունների միջև միջտել եղել են, բայց ի վերջո պատերազմների ավարտից հետո այնուամենայնիվ գերիների վերադարձ ու գերիների փոխանակությունը իրականացվել։ Հայաստանը կատարել է իր պարտավորությունները այդ առումով, բայց ահա Ադրբեջանը ոչ։ Առավել ևս, Մոսկվայի 20 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որի իբր թե խաղաղության խորհրդանշան էր դարձել կռվող, մարտնչող կողմերի համար, պաստորեն իր բոլոր կետերով խախտվել է Ադրբեջանի կողմից։ Արդյոք Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի կառավարությունը չի տեսնում, որ այդ ամենի մեջ մեղավոր է միայն և միայն Ադրբեջանը, որը պաստորեն չի կատարում իր ոչ մի պարտավորություն։ Պարոն Մակրոն, խնդրում եմ անցնել գործնական քայլերի։ Հայ ժողովուրդը և Արցախի ժողովուրդը սիրում է Ֆրանսիան, Ֆրանսիայի ժողովրդին և հարգում է ձեզ որպես Ֆրանսիայի առաջնորդի։ Խնդրում եմ գործնական